խաղողագործության հետքերով հիմա կշրջեմ Տավուշի գյուղերով։ Բնակիչներից հարցազրույցներ կվերցնենք և կհավաքենք խաղողի կտրոններ։ Ինչ տեսակի խաղող է։ Մուսկա։ Իսկ ով ամշակում ես խաղողի վազերը, ովքեր են զբաղվում ձեր տան անդամներից։ Եղբայրս։ Իսկ ստացված բերքով ինչ եք անում։ Գինի եք պատրաստում։ 2, 3, 4, 5, 5 աչք քաշվում ենք և 5-րդից հետո նոր կտրում ենք նարեկ։ Խաղող ա ստացվում։ Վերցրա ճուղիթի նա ոստան ծարինում։ Մի հատ էլ կարանք ես տեղից վերցնենք կտրում։ Շատ է անցած տարիք։ Իսկ ինչ գինի ա ստացվում։ Կարմիր գինի ա ստացվում։ Շատ համեղ։ Իսկ քանի կիլո բերք ա ստացվում։ Նայած տարածքի խաղողա։ Մուսկա տեսակի խաղող։ Երբ ա ինչ եք պատրաստում այդ խաղից։ Բարի բարձրամ արաքել։ Գին եք պատրաստում։ Արսեն ջան, 5 աչք հաշվի ու կտրի ճյուղերից։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, այստեղից կտրենք, ես մեկ։ Շուտ է ես մեզ հավաքում ենք որոշակի ինֆորմացիա բարտակների ակումբի համար։ Ցանկանայինք պատմել մի փոքր արձանի մասին, որը ձեր հարևանության մոգտների մնացի եւ ինչ որ հետաքրքիր վայրերի մասին կամ փաստերի մասին դիլիջան։ Արձանը բացվել է տեղադրվել է, այսինքն 11 թվականին ու երևի հիմա արդեն դիլիջանի ամենահետաքրքրաշարժ դեմը սաղին գրավում է այստեղ։ Այդպես շատ սիրում տեղերում ենք Դիլիջանում, ճիշտ է քաղաքն քիչ այդքան էլ բարեկարգ վիճակում չի, բայց շատ է գրավում բոլորին։ Հաղարծին, Գոշավանք, Պարսլիջ, Ջուխտատվան, Մոթոսավան, Դիլիջանի ամենասիրում տեղերն են, միշտ հաճիքով գնում ենք։ Հիմա շատ ճամփորդներ կան Երևանից կանալ։ Այս տարի այդքան էլ չէ, կապված կորոնավիրուսի ու պատերազմի հետ, բայց շատ արինում, մանրամասն Ռուսաստանից, Ամերիկայից։ Իսկ ավելի շատ հետաքրքրվողներ է որ տարի բնակտեղում են ձեր խանութի իրեր։ Խառը ամենաբազմազան տարիքի, համ երիտասարդները, համ մեծահասակները, բոլորին շատ շնորհակալ եմ։